Աստված չի խոստանում, որ մենք ոչ մեկս չենք հիվանդանա։ Հարձակում չի լինի, հարված չի լինի, դժվարություն չի լինի։ Այո, փառք այն հաւատքին, որ կարող ես ամեն ինչի հաղթես։ Բայց ես էլ մտածի հանկարծ, որ պատահում է։ Չեմ ուզում կասկած ձեր մեջ ստեղծվի, բայց ուզեմ հավատանք։ Մենք եթե իսկապես էլ այս որ Սաղմոս 91-ն ասում, այդ ծածկոցի տակ մնանք, այդ հիվանդություններից, այդ հարձակումներից, այդ հարվածներից, այդ չարի գործերիցը Աստված մեզի հեռու կպահի։ Մենք երբ որ դրա ծածկոցի տակ ենք, նաև ունենք առողջություն, հաջողություն, դժվար պահերի մեջ հույս ունենք, ինչպես գրած է, ով որ նրա ծածկոցի տակ է, Աստված իր հույսն է, ապավենն է, ասպարն ու վահանն է։ Մենք ինչ ժամանակ ենք ավելի շատ վտանգի ու վնասի տակ գնում, երբ որ այդ ծածկոցից դուրս ենք գալիս։ Երանի այն քույր եղբայրը, որ Աստծո բարձրյալի ծածկոցի տակ մնում, ապրում, աղոթում եւ Աստծո խոսքով սնվում ու զորանում են։